Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հայ-ռուսական հարաբերություններից քաղաքական խորհրդակցություններ անցկացվի տևական ժամանակ եւ ձևաչափով քննարկումներ չկային, հեռախոսազրույցներն են ակտիվագրոս նախարարների միջև Բարսուկյան հիշում է տեսակետներ, որ փոխվում է հռետորաբանությունը հայ-ռուսական հարաբերություններում եւ այն լարվածությունը, որ իշխանությունը եւս ընդունում էր, որ կա, կարծես թե մեղմում է կա նման միտում։ Ես անկեղծ ասած չեմ հասկանում հարցի էությունը, կար խնդիր, կար հարցադրումներ, որոնք որ արվել են եւ որոնք որ շարունակվելու են անում։ Այն գնահատականները, որ կողքից հնչում են, հա, հեսա իրանք փոխեցին, էս արեցին, վեկտորը փոխեցին, դրանք իրականությանը չեն համապատասխանում։ Կա մի իրականություն, որ Հայաստանի Հանրապետությունը իր անկախությունը եւ ինքնիշխանությունը պաշտպանում է, երբ որ իրեն խափում են, գցում են, դա արձանագրում է եւ բարձր ասում է, երբ որ մի բանի հետ համաձայն չի, դրա մասին ասում է, երբ որ ինչ-որ կառույցի վերաբերյալ իր գնահատականն է ունենում, դա ասում է։ Դա չի նշանակում մենք երբևիցե չենք հայտարարել, որ որևիցե աշխարհի երկրի հետ խզում ենք, պետք է խզենք մեր հարաբերությունները եւ նույնը վերաբերում է Ռուսաստան։ Լարվածությունը որ անընդհատ ոչ չենք կարողանալ ինչ-որ լարվածության մասին խոսել եւ լարվածություն պահել։ Կա հարց, կա պատասխան, չկա պատասխան, կա մեր կողմից հարցադրում, այսինքն ըստ իրավիճակի լարվեց, իջավ, կոնկրետ դա մարտավարություն չի, դա ըստ իրավիճակի այն բաները, որը որ տեղի ունեցել 2020 թվականին, 21-ին, 22-ին, 23-ին եւ 24-ին մեր վերաբերմունքը նույնն է մնացել, մեր հարցադրումները նույնն են մնացել։ Միայն հապկի մասին չէ, միայն հապկի մասին չէ, բոլոր հարցերով, հայտարարություններով որևիցե բան չի փոխվել։ Հիմա կա խոսակցություն, մշտապես խոսալը քաղաքական գործչի աշխատանք հենց դրա մեջ է կայանում, որպեսզի այդ խնդիրների շուրջ խոսի եւ մենք խոսում ենք ու շարունակել ենք խոսել։ Հնարավոր է այս քննարկումների արդյունքում օրինակ այդ խոսակցությունների վերանայվի հապկի հետ համագործակցության։ Չեմ կարծում, հապկի հետ կապված ինչ վերանայենք, հապկը պետք է մի հատ վերանայի, իրան հասկանա ինքը գոյություն ունի, թե գոյություն չունի եւ հայտարարի, եթե ինքը գոյություն ունի, ապա որտեղ է այդ սահմանը, եթե այդ սահմանը գոյություն ինքը հայտարարում է, ապա ինքը ինչ պետք է անի եւ ինչ չի արել եւ ինչ է արձանագրում։ Պարզվում մամուլում տեղեկություններ եղան, որ վարչապետից հանձնարարական է եղել ակտիվացնել տարբեր մարմինների միջև Հայաստանի։ Նման իրականությանը չի համապատասխանում։ Մենք չլստենք։